նկատելի է մեծ վախ հասարակության կողմից քաղցկեղից։ Մենք այն անվանում ենք դարի չարիք։ Եթե որ մենք ասենց ասած գրկում ենք այդ վախը, այն ճանաչումը, որը ավտոմատ սխալ էր եղել, մենք այդ ճանաչման ձեռ չենք տալիս, ընդունում ենք իրան որպես ավտոմատ իրականություն, իսկ ձեռը կարող է չնկատենք, որ ունեցել ենք տենց միտք։ Հասարակ, չգիտեմ, ստամոքսի շրջանում ցավ կունենար առօրյայում կմտածես, չգիտեմ ինչա, այդ ստամոքսի ցավը ուղղը, այն որ պիտի հիշես, ասում ենք ուշադիր կարող է ուրուց գա։ Այն որ վախեցավ, վախեցավ, հետո հոպ, վայ տես, որ վախում էի, ուրեմն ճիշտ եմ, տես բան չի եղել։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը բժիշկ կլինիկական հոգեբան Ռաֆայել Պետրոսյանն է։ Բարև ձեզ, Ռաֆայել, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Խոսելու ենք քաղցկեղից։ Ամեն դեպքում տպավորություն է, թե քաղցկեղը ահագնացել է, ես չգիտեմ ստատիստիկան որպեսի ներկայացնեմ, կամ գուցե պատճառը սոցցանցերն են, կամ մարդկանց փոխված մտածելակերպը, որ այլևս չեն թաքցնում իրենց խնդիրը, գուցե դրանով նաև օգնելով մյուսներին, որպեսի հաղթահարեն։ Բայց այս ամենի ֆոնին նկատելի է մեծ վախ հասարակության կողմից քաղցկեղից։ Մենք այն անվանում ենք դարի չարիք ամեն դեպքում, եւ տպավորություն է, երբ որ մարդը քաղցկեղով հիվանդ է, վերջ, ամեն ինչ վերջացած է, բայց ճշմարտությունը դա չէ, եւ բազմաթիվ փորձեր ցույց են տալիս, ապացուցնեն նրան, որ դա վերջը չէ, ավարտը չէ, շատ հաճախ։ Խոսենք այս վախերի մասին, երբ որ մարդը ունի իր մոտ վախ կոնկրետ հենց քաղցկեղից։ Եթե խոսենք սենց ասած օնկոֆոբիայի մասին, եթե որպես ֆոբիա իրան դիտարկենք կամ վախի առումով ինքը ոնց կարա տարածվի։ Այսինքն երկու զարգացում կարող ունենա, չնայած շատ հաճախ իրանք իրար հետ զուգակցված են լինում։ Այսինքն ինքը կարա լինի որպես հենց կոնկրետ ուռուցքի հետ կապված, որ առօրյայից այդ ինֆորմացիան լսում են, միգուցե նաև բարեկամների մեջ գենետիկայով ունեն ինչ որ բան։ Պլյուս հա ճիշտ եք ասում, ինքը ստատիստիկայով բավականին շատացել է, հաշվի առնելով հենց թե կուզ մենակ սնունդը ու ապրելակերպը, այս ամեն ինչը։ Դրանից բացի նաև այն մարդիկ, ովքեր կունենան ավելի խորքային անապահովության զգացում, հենց այդ խոցելիության, հա, ոչ պաշտպանված լինելու այս խորքային ինչ որ բաներ եթե ունենան, իրենց ամենի հաճախ ինք հենց ուռուցքը կգտնի։ Այսինքն ինքը կունենա ոչ թե ենթադրենք ինֆակտից ինչ որ վախ, այլ հենց ուռուցքային վախեր կամ նենց հիվանդություններ, շատ հաճախ այցելուները դիմում են ոչ թե հենց կոնկրետ ուռուցքից, ասում են վատ հիվանդություն։ Վատ հիվանդությունը դի որն, ասում են չէ, ինֆակտից չեմ վախում, դա արագ գալնում։ Նենց բան, որ ինքը պետք է այդ ամեն ինչի մեջով անցնի, որ դժվար է լինելու ու ցանկացած, ցենց ասած ամբուժելի հիվանդություն, պարտադիր չի այս լինի ուռուցքը։ Բայց հիմա հաշվի առնելով, հա, նույն սոցցանցերում ավելի շատ այդ ինֆորմացիան պլյուս ստատիստիկայով ավելի շատացել, հաշվի առնելով հենց նույն կենսակերպը, օթի ախտոտվածությունը, չգիտեմ, սնունդը, նա ամպելիքներն է, այս ամեն ինչի ֆոնի վրա ինքը շատացել է։ Ու ֆիքսացիան բնականաբար ավելի է շատանում։ Մենք էլ որպես պաշտպանական մեխանիզմ, ինչա, մեր ուղեղը, երբ որ տեսնում է, որ հասարակ կենդանիների մոտ ոնց է, տեսնում է իր կենսաբանական տեսակը վերացավ, պետք է ֆիքսի, որ հաջորդիվ ինքը պաշտպանվի, փորձի իր տեսակը պահպանի։ Հասարակ շների այսօր, որ անցումը են անցնում փողոցը, փողոցում տեսած կլինեք, երբ որ շունը տեսնում է, որ իր կենսաբանական տեսակը ընդեղով անցնելուց վերացավ, տեսնում է, որ մարդը ընդեղով անցնում է, չի վերանում, սկսում են իրանք էլ անցնել այդ անցումներով։ Նույնքերպ երբ որ մենք տեսնում ենք, որ մեր կենսաբանական տեսակը վերացավ այսինչից, ասենց ասած մեր ուղղը պետք է այդ ֆիքսի, որ հաջորդ անգամ մեզ հիշեցնի, ասի ուշադիր եղի, հանկարծ մեր մոտ էս բան չլինի։ Ու այդ մեր ուղեղի հիշած
ծածը կամ իր հիշացումը կամ այդ իր զգուշացումը որ ինքը տալիս, ամենք շատ հաճախ իրեն ճանաչում ենք որպես ոչ թե պրոստը հիշեցում, որ մեզ ասում է ուշադիր եղի, այլ դրան միանգամից բռնում ենք որպես, հա, որպես միտք, գրկում ենք ու սկսում ենք արդեն իր վրա շարունակել, ասենք ժողովրդի լեզով ասած էփել այդ միտքը, այդ մտքով քնել, այդ մտքով զարթնել, ու արդեն հա ինքը կոպիտ ասած դառնում է տագնապային միտք սկզբում, հետո փորձում ենք այդ մտքից ազատվել, անում ենք հաջորդ սխալը, իսկ մտքից ոչ թե պետք է փորձենք ազատվենք, վայ հանկարծ այս մտքերը չունենալ, պետք է հասկանանք այդ միտքի իրականում ինչա ու արժեզրկենք. Երբ որ սկսում ենք այդ մտքից ազատվել, կոպիտ ասած պետք է կենտրոնանանք, թե որ միտքը չմտածենք։ Այդ դրանով դուս է գալի, որ ավելի ենք կենտրոնում, ավելի շատ ենք մտածում, ու երբ որ արդեն դրան գերարժևորում ենք, այդ արդեն դառնում է ֆոբիա։ Ու ցանկացած բան, որ հասարակ, չգիտեմ, ստամոքսի շրջանում ցավ կունենար առօրյայում կմտածես, չգիտեմ ինչա, այդ ստամոքսի ցավը ուղղը, այն որ պետք է հիշեսնես, ասում ուշադիր կարող է ուռուցքը։ Այն մյուսինը կարող է այսինչն է, կարող է այնինչն է, հատկապես եթե մի հատ էլ լինի ծխող կամ նման բաներ, որոնք որ ազդում են դրա ստատիստիկայի ու առաջացման վրա նպաստող գործոններին, առավել եւս, եթե մի հատ է գենետիկայում ունենա, բավական է ասի, всё ուրեմն հաստատ է դա։ Եվ նպաստում են նաեւ սոց ցանցերը, ինֆորմացիան, այսինքն զետեղված, որովհետև գրեթե քո հետ կատարվող յուրաքանչյուր հիվանդության մասին, երբ որ բացես ինֆորմացիա կարդաս, համընկնումները շատ-շատ են եւ կարող ես մտածել, որ հստակ դա է։ Առաջին քայլը, երբ որ մարդը մտածում է, որ վայ, այստեղս ցավում է, կարող է քաղցկեղով եմ, հիվանդ ուռուցք ունեմ եւ այլն ու տարապում է այդ մտքով։ Երբ որ ինքը հայտնաբերում է, որ իր մոտ ընդհանրը վախ է, առաջին քայլը ինչ պետք է անի, թե ինքը չի կարող ինքնուրույն հայտնաբերել, որ դա ընդհանրը վախ է, պարտադիր պետք է դիմի մասնագետին եւ մասնագետի օգնությամբ դա հայտնաբերվի։ Ես մի հատ սկզբում ձեր ասացի առաջի մասին անդրադառնամ, որ երբ որ ինչ-որ հիվանդություն կարդում ենք, հա, այդ բժշկականում ուսանողների մեջ տարածված է որպես երրորդ կուրսի հիվանդություն, որ երրորդ կուրսում արդեն սկսում ես անցնել հիվանդությունները, որ հիվանդությունն անցնում ես, այդ պիշապատվա ընթացքում այդ հիվանդության սիմպտոմները քո վրա գտնում ես, գնում ես դասախոսի դարձում ես, իմ մոտ ոնց որ ես ինչ եկա եւ այլն, ինքը տենց տարածված է որպես երրորդ կուրսի հիվանդություն։ Էս ինչն է, նույն այդ ֆիքսացիան, հա, ու մանգալը ու ճանաչելը ըստ դրա։ Հիմա նույն եթե մենք ընդեղ ունենք ֆիքսած ուռուցքային ինչ-որ բան, ճանաչելու ենք ըստ ուռուցքայինի, էլի նույն պաշտպանական մեխանիզմը, ոնց որ մեր ուղեղը մեզ հիշացնելու ասել է ուշադիր էսի նրան նման այս հոյնի չի, բայց մենք դրան ճանաչելու ենք ու դրանից դառնալու է վախ, ոնց որ արդեն խոսացինք։ Ինչ վերաբերվում է վախին, տեսեք, մենք առօրյայում շատ հաճախ այդ սխալն անում ենք ու ես հաճախակի կրկնում եմ, որ էմոցիայի վրա չպետք է կենտրոնանանք։ Վախը ինքը ընդհանրապես հետևանք է, որն արտահայտում է մեր վերաբերմունքը կամ ինչ-որ բանի մեր ճանաչումը։ Կյանքում լինում է իրադարձություն, մենք այդ ճանաչում ենք, իսկ ինֆորմացիան ստանում ենք ուղեղով, ըստ բազայի ճանաչում ենք ինչ-որ ձև, ու մեր ճանաչումը արտահայտվում է երեք տարբեր մակարդակներում՝ էմոցիոնալ մակարդակում, ֆիզիոլոգիական մակարդակում եւ վարքային մակարդակում։ Հիմա վախը ընդհանրապես դրա արտացոլումն է, բայց երբ որ մենք ասենց ասած գրկում ենք այդ վախը, այն ճանաչումը, որը ավտոմատ սխալ էր եղել, մենք այդ ճանաչման ձեռք չենք տալիս, ընդունում ենք իրան որպես ավտոմատ իրականություն, իսկ ձեռը կարող է չնկատենք, որ ունեցել ենք տենց միտք։ Միանգամից վախը գրկում ենք ու մնում ենք վախի վրա, իսկ եթե մենք այդ ճանաչումը չփոխենք, կասկածի տակ չդնենք, չաշխատենք, վախը չի փոխվի։ Դրա համար ֆիքսել, որ վայ, ես էսինչ վախ ունեմ, չպետք է ֆիքսենք, որ ես ունեմ էսինչ վախը, ես ունեմ էսինչ միտքը։ Ստեղը մի հատ էլ հասկանանք, որ միտքը դա ընդհանրեն այդ ճանաչման արդյունք է, ու ստուգենք իշքանով այդ ճանաչումը ճիշտ։ Եթե կարողանա ինքնուրույն անի, ապա ինքնուրույն անում, եթե չի կարող անի, արդեն դիմում է մասնագետի, մասնագետի օգնությամբ փորձում է տանել։ Որքանով Հայաստանում առաջընթաց կա, երբ որ բժիշկները ուղղորդում են իրենց պացիենտին, այցելուին հոգեբանի մոտ, նաև որ հոգեբանի օգնությամբ նաև հաղթահարվի խնդիրը, գուցե արդեն արկա օրինակ ուռուցքը կամ թեկուս վախերը, որովհետև ես հստակ դեպք գիտեմ, երբ տարիներ առաջ իմ ծանոթներից մեկը ուներ այդ վախերը եւ անընդհատ դիմում էր մասնագետի իր տարբեր օրգանների հետ կապված, տարբեր հետազոտություններ եւ այլն եւ այլն, եւ բնականաբար դա վախ էր, վերջում հայտնաբերվեց, բայց որևէ բժիշկ նրան չուղորթեց հոգեբանի մոտ, եւ մենք ընկերներով ենք ուղորթել նրան հոգեբանի մոտ եւ այդ խնդիրը լուծվել է։ Եվ մյուս տարբերակը, երբ որ արդեն հայտնաբերվել է խնդիրը, որքանով են խորուրդ տալիս բժիշկները, որ այդ ամենը ուղեկցվի նաեւ հոգեբանի միջամտությամբ։ Ձեր նկարագրած դեպքը կարծում եմ ավելի շատ նման էր որպես հիվանդություն կամ ախտորոշում, եթե ասենք, հենց հիպոքոնդրիա, մենք ունենք այնպես առանձնացված, որ վախ հիվանդություններից ցանկացած, վայ հիվանդան, ոչ թե կոնկրետ ուռուցքների առումով, ինչքանով առաջընթաց,
Եթե ժողովրդական լեզվով ասեմ են հին, սելը տեղից սկսել է ճռալ, այսինքն կամաց, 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 հա, կա ցավոք սրտի հլը շատ ցածր է, որովհետև չգիտեմ խի, լինում է, որ այցելուի է լինում, գալիս է ասենք 6 ամիս, 7 ամիսին, ինչքան բժիշկ ասես ֆռացած առնում, բայց ոչ մեկ ասած չլինում, գիտես գնա մի հատ հոգեբանի մոտ, այցելու կա, որ գալիս է իրան ասած ենում, դե նևրոզա, պտի պարկես, որ քեզ բուժենք, ու տենց նույնիսկ ցավոք սրտի եղել են դեպքեր, որ ասել է դե նևրոզը չի բուժվում, ինքը գրիպի նման բան է, տարին 4 անգամ պետք է գաս պարկես սիստեմա ստանաս, որ բուժվես, այսինքն ինքը հարմար թիրախը ու չակերտավոր ասած բժիշկները տենց շատ հարմար բիզնեսի առարկա կարան սարքեն։ Կան մարդիկ, ովքեր որ հա իսկականից վերագրում են դրան որպես ինքնյարդաբանական խնդիր, ու որոշակի դեղորայքային բուժում են փորձում նշանակեն, բայց ի ուրախություն ինձ ու երևի այցելուներին էլ շատերին էլ վերջերս երևի վերջի 3-4 ամսվա ընթացքում հաճախացել են այն այցելուները, ովքեր եկել են ասել են ունեի ես ինչ խնդիր գնացել եմ նյարդաբանի մոտ, նյարդաբանն ասես դու նյարդաբանական խնդիր չունես, դու պետք է գնաս հոգեբանի մոտ։ Շատ լավ։ Այս այն որ ժողովրդի լեզվով ասած ոսում եմ, մեխնդություն, մեծնցություն, լրիվ իսկականից այդ շատ կարևոր է։ Ինչ վերաբերվում է, որ ուղղորդում են հիվանդությանը զուգահեռ հոգեբանի հետ աշխատելուն, էլի հազվադեպ, բայց սկսել են արդեն կամաց-կամաց սկսում առաջանալ, այդ արդեն կոնկրետ բժշկից ավելի շատ գալիս, թե ինչքանով է ինքը այդ ամեն ինչը տեսնում, թե դա էլ բնականաբար հոգեբանության ոլորտը մեր մոտ էլ որ չկա այն գիտակցումը հոգեբանության առումով, բայց կամաց-կամաց աճում է, հուսանք կհասնենք այն մակարդակին, որովհետև ինչ էլ ուզում ալինի, հոգեբանական ֆակտորը շատ կարևոր է։ Ահա։ Նույն քաղցկեղը հաղթահարելու համար հաճախ են ասում, որ հոգեբանական ֆակտորը շատ կարևոր է։ Իսկապես կարևոր է։ Դրամատերվացությունը մարդու։ Իհարկե կարևոր է, որովհետև մինիմում ճիշտ է հոգեբանության մեջ կա տենց ուղղություն, որ ուսումնասիրում է, որ ուռուցքը ինքը հոգեբանական խնդիր է, հոգեբանական պատճառներից առաջացող, ու ապացուցված չի, անկեղծ ես դրան տենց լրիվ կողմ էլ չեմ, բայց ամեն դեպքում կա ուսումնասիրություններ կան, արվում են, դրանցից եթե այդ ամեն ինչը դնենք մի կողմ, միայն մենակ նայենք իմունիտետը, մարդու կյանքի որակը, եթե ինքը հոգեբանորեն ընկճվեց, այսինքն իր կյանքի որակը փոխվեց, դուրս չեկավ, չարած, չսնվեց, բնականաբար իմունիտետը ավելի է ընկնելու, ինքը ավելի է թուլանալ, նույն այդ երջանկության պահերը ավելի քիչ ունենա, նույն նեգատիվը շատ լինի, նեգատիվից առաջացող իր հետևանքները մարմնում, իսկ այն դրականը սաղ պակասի իր դրականներից առաջացող հորմոններն են, հորմոնների մեջ շատ չխորանում, բայց ամեն դեպքում ֆիզիոլոգիայի վրա ինքը ոչ թե կոնկրետ բուն ուռուցքի վրա, այլ իմունային մակարդակով, իմունիտետի ընկճման հետևանքով, եթե չի աշխատում, չի պայքարում ձեր ասած հանձնվումը, իմունիտետի ընկճման հետևանքով հա ավելի դժվար է լինում, ավելի բարդ է լինում հետևանքը, բայց փաստը մնում է փաստ, որ այդ մեր մեջ նստած էր, որ ուռուցքը այդ ցենց ասած վերջնական ինչ որ բանա, որ վсё, եթե ասվեց ուռուցք, ուրեմն վերջ, փառք Աստծո, այսօր չէ, գիտությունը զարգանում է, ուռուցքներն էլ այսօր բավականին տենդենս կա, որ դրական արդյունքները շատանում են, նույնիսկ կան այդ թիրախային դեղորայքը, որոնք որ չեմ ուզում քիթս մտցնեմ ուրիշ ոլորտ, բայց ամեն դեպքում կան թիրախային այդ նույն պրեպարատները, որոնք որ ազդում են ոչ թե ընդհանուր օրգանիզմի վրա, այլ միայն ուռուցքային բջիջների վրա, ու նույն մեր մեջ նստած, որ վայ մազաթափություն, վայ այս ինչ վերին, նույնիսկ այդ դրանք շատ դեպքերում կախված այդ տեսակից, բջից, ուռուցքից, շատ դեպքերում նույնիսկ այդ դրանք չեն լինում, հասարակ նույն սրտխառնոցը նույնիսկ չի լինում, արդ սովորական դեղախմում է, շարունակում է իր կյանքով ապրել, ամեն դեպքում հիշում ենք, որ այդ էլ սենց ասած վերջը չի, դրանից հետո կյանք կա, ու կարևոր է, որ եթե այցելուն ինքը մեծացել է այդ համոզունքներով, իր մեջ այդպես նստած է, կարևոր է, որ այդ կոտրվի կամ գոնը որոշչապով թուլացվի, իսկ եթե նույնիսկ այն ամենաամենածայրահեղ վիճակն է, ու մարդը պետք է ապրի, ենթադրենք այսքան ժամանակ, պետք է փորձենք մաքսիմալ անենք, որ այդ ժամանակը ինքը մաքսիմալ ապրի, ոչ թե տանջվի կամ գոյատևի ամեն օր նստած սպասելով, թե երբ է ինքը մահանալու, իսկ այստեղ հա հոգեբանի դերը ու հոգեբանական ֆակտորը շատ կարևոր է։ Այցելուից որքան ժամանակ է պահանջվելու, քանի ամիս, տարի, եթե կա ստատիստիկա, ամենակարճը, ամենաերկարը, որպեսզի վախը իր մեջից կարողանա հանել։ Շատ հարաբերական է, ունեցել եմ այցելու, ում հետ 7 այցով ավարտել ենք, ու մոտ 1-2 տարի հետո էլ հանդիպել ենք, ինքը ծիծաղով է հիշում, ասում է, այդ ինչ էր, չեմ էլ ոնց որ ես էլ եղած չլինեմ, կա այցելու, որ բավականին երկար ենք գնում։
Իսկ դա կապ ունի, որքան երկար է եղել այդ համոզմունքը իր մոտ, թե դա զուտ անհատական է։ Շատ բաներից է կախված։ Մենակ տևողությունը չէ, կախված է ինքը շրջապատում ունեցել է այդպես մարդիկ, թե չի ունեցել։ Բժշկության հանդեպ վստահություն ունի, թե անվստահություն, օրինակ մարդ կա իր կյանքում կլինեն դեպքեր, ովքեր որ գնաց բժիշկները լուծեցին բժիշկները հեղինակություն են, կամ մարդ որ իր հարազատը գնաց, այս բժշկին չկարացան օգնել, գնաց այն բժշկին չկարացան օգնել, տանջվեց, չգիտեմ, ձգձգվեց, արդեն հավատը տեղ թուլանում, ապահովությունը թուլանում, շատ ֆակտորներ կան։ Ահա, եւ նկատել եմ, որ վախ ունեցող մարդկանց մոտ ավելի շատ բացասական օրինակներն են առաջին պլանում, իսկ դրական օրինակները միշտ ավելի յետին պլանում են։ Կարող է 5 լավ օրինակ իմանանք, բայց մի վատ օրինակը գալիս է առաջին պլան եւ Այդ մեր նախորդ հարցազրույցներից են մեր սիրած օրինակն է, որ երբ որ դուրս են գալի փողոց ու շուն ենք մանգալի, նույնիսկ թուփը մեր աչքին շունա դառնում։ Այո։ Ու մանգալու ընթացքում բոլոր շներին գտնում ենք, հա։ Բացի այդ, եթե խոսում ենք այդ նույն տեսակ, պաշտպանություն, տեսակի պահպանում, ուղեղ, պաշտպանական մեխանիզմներ եւ այլն, ուղեղը ասենց ասած դրականի հետ խնդիր չունի։ Այն 10 դեպքը, որ բան եղան, այդ չակերտավոր ասած մեր համար էմոցիոնալ արժեք չունի, արժեք տեսակի պահպանման հետ կապված։ Իսկ նեգատիվն ունի, դրա համար մենք նեգատիվներն ենք ֆիքսում։ Ուղղակի խնդիրն էն է, որ մենք պետք է մեզ հիշեցնենք, որ տեսեք, միշտ ասում եմ, հանճարի գործ չի վատը մտածելը կամ առաջինը վատը մտածելը, այդ սենց ասած գործարանային ներդրված պաշտպանական ծրագիր է մեր մեջ ու նորմալ է, որ մենք առաջինը այդ մտածենք կամ այդ տեսնենք, խնդիրն էն է, որ մենք մենակ ենք մտածում կամ մենակ ենք տեսնում։ Դա մեր կարևոր է, որ մենք մեզ հիշացնենք ու կոպեկի մյուս կողմին էլ նայենք։ Իսկ հնարավոր է, որ շատ հաճախ մեր պիտակավորումներն են ազդում նաև մեզ վրա, օրինակ երբ որ անվանում ենք Դարիչ հարիք կամ հատկապես մեծահասակները նկատել են, որ անունը չեն է տալիս քաղցկեղի, երբ որ այդ պատը գուցե պիտակավորումներն են, որ վախենալու է, չարիք է եւ այլն, ու դրանից է վախը շատանում դրա հանդեպ։ Նաեւ կնպաստի կոնկրետ այդ մարդկանց վրա, ով որ դրան այդքան արժեք կտա։ Դե եթե իրենք մեծացել են տենց իրեն ժամանակահատվածում է եղել, այնուր Հա, խնդիր, հա, անլուծելի եւ այլն, իրանց համար դա այն վատ բանից է։ Ահա։ Իսկ հիմա որ էլի նույն բանն եմ ասել, որ շրջապատում ֆիքսումա, որ կան հա դե մեծաշով գնաց բուժվեցան, նույնն էլ բուժվեցան, էլ բուժվեցան, բայց նաեւ անդեղ։ Նույն սրտային հիվանդություններն են, ստատիստիկայով իրանք բավականին շատ են։ Այսինքն այն ինչ որ ֆիքսում ենք, այն ինչ որ մեր համար մենք ինչ որ այդ մեր տակի բազով ինչ որ բաներին, որին որ կպնում ազ դրա ճանաչում ենք։ Օրինակ համար այն մարդը, ով Ենթադրենք իր երկու հորեղբայրը մահացել են ինֆարկտից, պապին էլ ունեցել է սիրտոքային անբավարարություն ու ուռուցքի հետ կապված ինքը բան չի եղել, ինքը կֆիքսի հատկապես, եթե մի անգամ ասենք պանիսկի ատակ ունենա, ինքը կֆիքսի սիրտը ու կսկսի ինքն էլ սրտի համար վախենալ։ Այն մյուսը կֆիքսի անկալոգիան։ Այսինքն, այստեղ միանշանակ, որ ասեմ, այս ինչը սրանից սենց է, նենց է, չէ, բայց հա, այդ պիտակավորումը արհեստական սենց ասած կերակրելը, իրան գերարժևորելը, հա, բնականաբար որոշ տեղեր կունենա այդ արժեքը։ Այն մարդու համար, ով որ չի ունենալ, մեկը չի ունենա։ Իսկ այն մարդիկ, ովքեր ասենց ասած դրան հակում ունեն, հա, իրանց վրա այդ կնպաստի, իրանց վրա այդ կազդի կնպաստի, որ իրանց վախը ավելի շատ լինի։ Եվ մեծ հաշվով ստահեմ ձեր փորձը ցույց է տվել, որ վախեր ունեցողներից ոչ մեկի մոտ չի հայտնաբերվել, չէ՞։ Որպես կանոն չի եղել։ Եղել է, որ ենթադրենք ինֆարկտից հետո զոնդավորվել է ու նոր դրանից հետո սկսել է վախենալ, որ բավոր էլի ունենամ։ Այսինքն իր վախը հիմնավորված է ինչ որտեղ։ Եղել է մարդ, որ ուռուցքից հետո քիմիան ստացել է, չգիտեմ, վիրահատվել է, բան ու նորից այդ վախը հիմնավորված է, ավելի հիմնավորված է, քան այն մյուսներին։ Այսպես դեպքեր եղել են, բայց այն որ վախեցավ, հետո հոպ, վայ տես, որ վախում է, ուրեմն ճիշտ է, այնպես բան չի եղել։ Ամեն դեպքում ինքն փորձում չի հանդիպել նման մարդ։ Շնորհակալ եմ շատ, օգտակար զրույցել։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է Գրոհե Ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։